Խնդրում եմ ասեք, ինչ-որ նորություն կա ինձ այդ։ Ոչ մի նորություն։ Ինձ ասացին, որ դուք վերջի ժամանակները հաճախակի եք շփվել Ինգայի հետ։ Հա, բայց կարելի է ձեզ մի քանի հարց տալ։ Գուցե կարողանանք հասկանալ, թե ինչ է կատարվել։ Հա, իհարկե, ես ամեն կերպ կփորձեմ օգնել։ Դեռ ոչ մի բան պարզ չի։ Ոչ մի բան։ Ոստիկանները նույնպես զբաղվում են, բայց ես չէի կարող նստել ու սպասել։ Դա է պատճառը, որ ես ինքս եմ փորձում ինչ-որ բան հասկանալ։ Գիտեք, ես անդադ Ինգայի մասին եմ մտածում, շատ եմ անհանգստանում իր համար։ Ու չեմ ուզում, որ այս ամեն ինչը սենց մնա։ Չգիտեմ, շատ եմ անհանգստանում։ Ես էլ ոչ մի բան չեմ հասկանում, բայց ամեն դեպքում կփորձեմ ինչ-որ բան հիշել կամ ինչ-որ բանով օգնել։ Եկեք միասին փորձենք հասկանալ, լավ։ Ես ոստիկաններին զգուշացրել եմ, որ ձեզ չմոտենան, բայց եթե դուք մի քանի հարցերին պատասխանեք, գուցե կարողանանք հասկանալ, թե ինչ է կատարվել։ Լավ։ Կներեք։ Ես ինչ գիտեմ ով այս մարդը, եթե ասեմ այն օրվա պատահած է, որ Ինգան շատ վախեցած էր, բայց կարող է Ինգան չէր ուզի, որ ոչ մեկ իմանար, կարող է հիմա էլ Ինգան չի ուզում, որ այս մարդը գտնի իրան, ինքը ասում է, որ բարեկամ է, բայց ինչ իմանա, որ ճիշտ է ասում։ Գներեք, իսկ դուք վերջի անգամ երբ էիք տեսել Ինգային? Ճիշտն ասած, ես 3 օր է քաղաքում չէի, Հայաստանում չէի, բայց օդանավակայան գնալիս Ինգան եկավ, ճանապարհեց ինձ ու հետ գալուց էլ պետք է գար, դիմավորեր մայրիկիս հետ, բայց տենց էլ չեկավ։ Պարզա։ Ու հետո ես եկա ու իմացա ինչ ա եղել։ Պարզա։ Իսկ Ինգայի մայրը? Մայրը ոչինչ չգիտի ու ընդհանրապես ոչ մեկը ոչինչ չգիտի։ Նույնիսկ Ինգայի օֆիսում ասում են, որ ոչ մի տարօրինակ բան չեն նկատել, ոչ մի առանձնահատուկ լարվածություն չեն նկատել։ Իսկ եթե առանձնահատուկ լարվածություն չի եղել, ապա ուր են Ինգան ու երեխան։ Հասկանում եք, ինձ հարկավոր է ինչ-որ մի բան իմանալ, որպեսզի կարողանամ գտնել, հասկանալ, թե ինչ է կատարվել։ Հասկանում եմ։ Ես աղջիկը, եթե մի բան գիտի, կվախենա ասի։ Մայրը ինձ ասաց, որ Ինգան զանգահարել է և ասել է, որ երեխային ուզում է վերցնի ցերեկը։ Իսկ դրանից 2 ժամ առաջ ասել է, որ մի քանի օր պետք է երեխան մնա մոր մոտ։ Հետո հանկարծակի գնացել է, երեխային վերցրել է ու գնացել տուն։ Մայրը անհանգստացել է, հետո զանգահարել է Ինգային։ Ինգան ասել է, ամեն ինչ լավ է, ուղակի կարոտել է երեխային ու իբրև պատրաստվում են հաց ուտել։ Դրանից հետո երեկոյին մոտ Ինգան ինձ վաղուց ասել էր, որ խնդիրներ ունի։ Ես անընդհատ զանգահարում էի, անհանգիստ էի ու երբ որ էլ չպատասխանեց ոչ տան, ոչ էլ ձեռքի հեռախոսին, գնացի Ինգայանց տուն։ Ինգայ տուն? Այո, երբ ես գնացի Ինգայանց տուն, դուռը բաց էր, սեղանի վրա 2 ափսե ճաշկար դրված, ձեռք տված չէր, պայուսակը տեղում էր, բանալիները նույնպես, մեքենայի տան, մեքենան դրսում էր ու ակնհայտ երևում էր, որ Ինգան կամավոր չի լքել բնակարանը։ Բայց ո՞նց դուռը բաց էր։ Հա, ես փակեցի դուռը գնալուց, իսկ երբ ոստիկանները եկել են, բնականաբար դուռը փակ է եղել ու ամեն ինչ անհասկանալի է։ Իսկ ինձ հարկավոր է ինչ-որ մի բան, որպեսզի կարողանամ գտնել Ինգային ու երեխային։ Ամեն ինչ արվում է, որպեսզի Ինգային ու երեխային գտնենք։ Լավ, ես գնամ։ Մի ռոպե սպասեք, հա։ Ինչա։ Thank you.
Մենակ չասես պարկի։ Ինչու ոչ ինչ ես կերել։ Բախոժակ չունը։ Ասի, բրիշկն ասաց, որ ես կեզ կարող եմ դում տանել, բայց եթե մա դու վերքին ես գլխապոտույթ կունեն ես, ոտեր երեկոնիտ ոչ ինչ ես կերել, դեմար մի չեր չուտես, ես կեզ ես տրետ ոչ մի տեղի չեմ տանել։ Կուտեմ, բայց որ հաստատ իմանամ կգնանք։ Հաստատ գնալու ենք։ Համել դու աշխատանքի չես իմ պատճառով պետք ես։ Այդ մասի մեն մտածեր, պետք լինի կերյակի օրով աշխատում, ոչ մի խնդիր չկա, ծաղում է։ Գիտես, մեկ-մեկ մտածում եմ, թե ինչ ես դու այսքան բան իմ համար անում։ Ո՞ւ։ Չեմ հասկանում։ Հասկանալու ոչինչ չկա, ընդամենը գիր, ու քիչ խոսիր։ Բրիշկն ասաց, որ բախնելու ոչինչ չկա, ձեռքդ կտրված չի լակի թե դեմքերցված կեմ, դեմքիդ կապտուկները մի երկորից կանցնեն, կարևոր ատամներիդ ոչինչ չի եղել։ Հետո հավոր եմ, չէ՞, չեմ հասկանում, թե տատեմ ես ոչ չթա։ Լավ, արի մի բան էլ ինձ հոստացիր, այլևս չես հիշելու սրա մասին, հա՞։ Ինչ կաննալս մասեք։ Ես ձեզ բան ունեմ ասելու։ Ճիշտ ասած չգիտեմ ինչքանով անհրաժեշտ կլինի ինֆորմացիան, բայց ես շատ բան չգիտեմ, բայց այդ դեպքը համար շատ տարօրինակ էր։ Ինչ էլ որ գիտեք, ասեք, դա կարող է կարևոր լինել։ Վերջերս Ինգան շատ անհանգիստ էր։ Ես ճիշտ ասած հարցրեցի ինչ ա եղել, բայց երևի ինքը չէր ուզում ասել, ես էլ չստիպեցի։ Մի անգամ իրանց տանը նստած էինք ու դուռը թակեցին։ Դուրան ընդհատ թակում էին, բայց Ինգան չէր բացում, անհնար էր, որ չլսեր, որովհետև ես էլ էի լսում, բայց ինքը տենց էլ չբացեց դուռը, Մանեն էլ տանը չէր այդ օրը։ Ու չբացեց։ Չէ, այդ պահին չբացեց, հետո արդեն երբ որ էլ թակոց չկար, այդ ժամանակ գնաց բացեց դուռը, ես էլ էի իր հետ, երբ որ ինքը դուռը բացեց, ու դրան շեմին աբադոկ կար, Մանեի աբադոկն էր։ Մարդ չկար ուրիշ, ոչ մեկ չկար, մենակ այդ աբադոկն էր, հետո Ինգան շուտ զանգեց իր մամային, Մանեն իր մամայի տանն էր։ Ամեն ինչ նորմալ էր, երեխո հետ ոչ մի վատ բան չէր եղել, բայց այդ աբադոկը կորել էր այգում։ Ինգան ինձ ոչ մի բան չասեց, բայց սկսեց լացել։ Իսկ դա երբ է եղել, Աննա։ Ճիշտն ասած, տենց տույգ չեմ հիշում, բայց իմ գնալուց մի քանի օր առաջ էր։ Մնում ա միայն պարզել, հետ եղել այն լակոտին վերացնելուց առաջ, թե հետը։ Ես էլ ոչ մի բան չգիտեմ։ Լավ, Աննա, շնորհակալություն ինչև է։ Մեկ էլ խնդրում եմ էլ, եթե ինչ-որ մի բան լինի, ինձ ոնց կարաք տեղյակ պայք, ես շատ անհանգիստ եմ։ Ես կտամ իմ հեռախոսի համարը քեզ։ Գնում ես? Հա, մամ։ Չեմ ուշանա։ Ես արդեն չգիտեմ քո հետ ինչ լեզվով խոսեմ։ Էլի սկսեցիր։